La Casa de Papa, Horanț Corțiraț Tună. Եսի որ մետրու կեսը որ փորեմ, հետո պապան կգա կփորի, հելը մի քով ձախը, չեմ հասկանում։ Արա աչը փորեցինք, բա ձախը, ձախը, հա չեմ ջոր, ումա աչ ենք փորեմ, թե ձախը։ Հնդրեցի, որ այս նախարարական աթոռները խոհանոցի համար չառնեն։ Լալա, ինչ ես խոսում, սրա ինչն է նախարարական։ Նախարարական չլիներ, հիմա դուք ստեղ չեք կանգնի պարապ-սարապ։ Մի բանով օգնեք ինձ։ Լալա ջան, դե դու լավ գիտես էլի, որ ես այդ խոհանոցան, այդ կուխնյայից ոչ մի բան չեմ հասկանում էլի։ Վայ, թե չէ մեր պորտը կուխնյայում են կտրել, հարագացրեք։ Մի գործ արեք, թե չէ սոված կմնանք։ Հիմա ունիք, հնարավ որ ես ուղիղ զորից տալի, որ այդ քարտեզը գցես։ Հիմա գնացինք ես ճանապարհն է, ես ճանապարհն է, ստեղ բանկ էր գրած, հիշում եմ, իրական բանկը գրած էր, ստեղից խաշմերուկ էր գալիս, այդ աֆորը, ստեղ թթի ծառ չէր, ինչի ծառ էր, բոբիկի ծառ էր, ես ծառը, ոչ թե ձախ չեմ հիշում, ոչ թե ձախ, մի րոպե ուղեղը, տոնիկ, ուղեղը, հիշեցի, աչ ձեռս բաժակներ թայմովի, այսինքն թայմովի ճիշտ ուղղությամբ պետքա փորենք, աչ, աչը ճիշտ ու մետր ու կես, մետր ու կես, աջ, աջ, ջե ա գրում, թե չէ, ջե, աջ, մեկ ու կես մետր, աջ, աչ, աջ, սես մտնում եք, սես ձախողգարի մտնում եք բան, անտիր։ Իկա, իկա, հանձնվում եմ։ Մամեր! Ու արատ, բայ եմ մատ։ La Casa de Papa, Horanț Corțiraț Tună. Իկա ջան, մի հատ սենց կանես, ապրես, չէ, չի ցավում, չի ցավում։ Իկա, Սկսի գարնեմ։ Բան, դեմի, որում նայ, բանը, Մարենը ջան, ես շուխուրը բանը եղ, ավելին, դե ես պատմելուս մի քիչ թույլ եմ, ավել լավա, լավա սպատմի, խնդրեմ, լավա ջան, սկսեմ, լավա ջան։ Ալիկ ջան, ոնց որ դու իմ տեքրն ես, ես ոնց խոսամ, խոսքը տալիս եմ քեզ,
դու ասա։ Դե քեթը շտու։ Մարանջի։ Մա թրիլ զենքս բեր։ Ոչ մի զենք պետք չի, խնդրում եմ ձեզ։ Ես հիմա ամեն ինչ կպատմեմ։ Ուրեմն մուկը։ Եա։ Մուկը վազելով այդտեղից վազելով, եկավ այս կողմ, այս կողմից։ Նայեմ եք, այս կողմից եկավ, մտավ այն կողմ։ Այն կողմ, մի քիչ եկող լավ ճա։ Այստեղ, այնտեղ մտավ այնտեղ, հետո գնաց այնտեղից վրաց, papa ջան, մյդ գոտը դված։ Այստեղից դուս եկավ, հասկացա՞ք։ Այստեղից դուս եկավ մուկը, եկավ ու էլի մտավ ոնց որ հետևը։ Մի խոսքով, էս էր ընդամենը։ Աջ հասկացանք, այդ մական պատճառով իսկ քրից պետք է հանեիք։ Մարլեն ջան, ուզում եմ ասեմ, որ ավելի շատ ես եմ վախնում մկիկներից, դրա համար ես ավելի շատ եմ գոռացել, так что извините, Մարլեն ջան։ Շատ եմ գոռում, ես գոռում եմ, Այ Նատաշա ջան, եթե դու ես, թե խնդիր չկա, հարց չկա, բոլոր հարցերը փակված են։ Շատ եմ վախենում։ Անցեք ձեր գործին բոլորդ։ Ահա գնանք մեր գործերին։ Բայց դեմ հասկանում։ Չհասկացանք ինչ ասեցի։ Ասեցի անցեք ձեր գործին բոլորդ։ Ջաջ Մարլեն, ուղղակի ես մկան վախից մեր ոտերը թուլացել, այտենց մի հատ նստենք շունչ քաշենք ու գանք, հա։ Մի րոպեից ստե մարդ չլինի։ Բաբ ջան, բայց ինչի՞ չենք գնում։ Ուր պետք է գնանք։ Ոայ, ո՞նց ուր պետք է գնանք։ Այսօր չպետք է Մարլեն չկի հետ գնայք կոշը կառնայք նոր։ Այ Մարլեն ջան, փոքր կապը ջան, փոքր։ Հələ մի րոպե։ Մարլեն չկի երկու օր առաջ քեզ կոշի չառա։ Ահա, ուղղակի պապին տեսելա, որ Ռոբերտո իմ կոշի կառնելուց կարողա մեքենա շահի, ուզում է ինքն էլ առնի։ Մենք ստեղուրեն մուկ ենք դշում, հա, որ պետք է Կարլենը քեզ կոշի կառնի։ Արի գնացինք, արի այդ մեքենան մենք քշենք, արի, արի այ բան։ Այ միջալուց, իկանուրա, լալա։ Ստեղ էր, չէ՞, չես տեսել։ Ստեղ էր ինքը։ Հա, մի ո՞ սենց այսից անցել։ Չէ՞, վերև բարձր։ Վերև բարձր, հա։ Հա։ Բեգը կտնես, ասես թող սպասի մինչև գանք։ Արի։ Հա, վարի ջան։ Սուս, սուս։ Խոսում եմ այդտեղ։ Ո՞նց ես խոսում կնոջդ, մի քիչ նոր։ Մեկա բերանը փակա, բան չի կարա պատասխանի։ Հագիս։ Պապ, ես հիմա իջնեմ ներքև, տեսնեմ ընդ ո՞նց է վիճակը։ Դու իր վրայից աչքը չկտրես, եղավ։ Սա ծոպեցի բանես։ Բայց հալի ջան, մի րոպե։ Ասեմ, իսկ ավելի լավ չէ՞ վեր խանենք։ Պապելի սկսեցի դու բայ։ Ասեմ, որ վեր խանենք, հաստատ աչքը չեմ կտրի վրայից։ Պապ, դե լրջացի էլի, մանկա պարտեզ էլի, կարևոր գործի վրա ենք, ինչի մասին ես մտածում իա։ Ես գնամ տեսնեմ թունելի արծին չեղավ, թե չէ Մարլենը որ գա, մեր վերխերը կանի։ Ու գիտես հետո ինչ կանի։ Էլի հացես կերևր է, պապ, լավ էլի։ Նախելես ու չես գնես։ Պապի ջան, ասում եմ, քանի եկել հասել ենք ստեղ, կարող ա՞մ մնալ քո համար կոշիկ նայենք։ Այ ցավը տանեմ, ես ինքան կոշիկ ունեմ, որ շաբաթը 10 հատ էլ հագնեմ չի մաշվի։ Հա, բայց այդ դեպքում մեքենա շահելու շանսերը կմեծանան։ Երբ որ ուղեղի զոր ես տալի, աշխատում ա ուղեղը, լրիվ նմանում ես Մարլենի թորանը։ Այսիքոնն ալ։ Հասնեմ։ Նախտիք։ Կասա դե պապա, հորանց կորցրած տունը։ Արթուրը մեզ շատ լավ նվեր է արել, մնում առավն էլ կա, ու կկարողանանք լիարժեք երջանիք լինել։ Հալի շեմ ուզում տրամադրությունըդ գծել, բայց… Լալա, ես խառը պահին սիրիալ ես նայում։
Ես խորը զգացմունքները կարևորում եմ։ Ու այդ ինչ ա եղել, որ այսպես հուզվել ես։ Ուրեմն այս աղջիկը իր ընկերոջ հետ կռվել ա ու բաժանվել է։ Ու այդ աղջկա կյանքը հենց դժվարացել ա, հայտնվել ա շատ դաժան պայմաններում, հայտնվել ա այդ տղան ու սկսել ա իրան օգնել։ Լալա, ու դու ես հեքիաթներին հավատում ես։ Տենց բան չի լինում։ Ես մի բան եմ մտածել։ Ուզում եմ մեր երեխուն Կոպերյանն է տակ։ Իտալիայից է։ Ալո։ Աշոտ։ Ինչ։ Բայց Սոֆի։ Սոֆի ջան, ի՞նչ եղավ։ Աշոտներ ընկերս ասաց, որ Թյուրի մաճություն ա եղել ու ինքը ինձ մինչև հիմա սիրում ա։ Հիմա էլ վերադարձիս տոմսը գնելա ու գնում ա պապայի պարտքը տա, որ ազատ են պապային։ Այ տենում ես Սոֆի ջան, բա որ ասում եմ սերիալները կյանքից են վերցրել, չեք հավատում։ Սոֆի ջան, ինչ ուրախ եմ քեզ համար։ Մերսի, բայց ես արագ պետք ա հիմա տաքսի կանչեմ ու գնամ։ Անի։ Բայց ջան, ես իմ հասանելիքը փորեցի։ Մնում է դուք մտեք ձեր հասանելիքները փորեք։ Մտեք, մտեք։ Օնիկ։ Հա։ Ապեր, ես քարտեզը շտոտ են իտոյա։ Չէ, ի՞նչ։ Ի՞նչ պիտի լինի, որ ի՞նչ ա, ոչ բան չկա։ Օնիկ ջան, յավնի ուրիշ ձև ա։ Հա։ Ստե ոչ իմ անել չկա, կապրած ես քարտեզը ամենը ճիշտ քարտեզն ա։ Նկատում եմ մի պա ինձ էլ էր թվում, որ այդ քարտեզը չի, բայց չէ, չոտկի այդ քարտեզն ա, այդ քարտեզն էլի։ Այն ես որ քոհերտ ա, աղբերես, ասի, ասի գնա փորի դրել, ապատ կեն դեկա գնա։ Քոհերն ա, գնա, գնա, ալիկ ճան, գնա, գնա, բրատան, գնա։ Ես բոմբ երաշտություն էի լսում, նոր բոմբ երաշտություն, ամենաբոմբ երաշտությունն էի հենց նոր լսում։ Նո։ Ախպես, ոս մեռնեմ, մյատ ուտելու հարստուց էլի։ Արա խչու, բայց դու հանգիստ կարայի քաղաքական գործ չել ներ, գիտես չէ։ Ինչի՞։ Ինչ եկել ես, թե կամ քանդում ես, կամ ուտում ես, արա։ Այո, հենց հիմա կդիմավորենք։ Տեսար Նատաշ ջան, որ ասում Սոֆի ու Ալիկի միջև ոչ մի բան չկա, չէ իր հավատում։ Հենա մարդ իր անկերոջ հետ հաշտվել ա, հիմա էլ գնում ա Իտալիա։ Լալաչկա, ես կարող ա իրա ու Ալիկի մեջ վսյոտիկի մի բան լինի, ես էլ իրա ընկերոջ հետ հաշտվեմ։ Պրոստո շատ եմ ուզում գնամ Իտալիա, գիտես։ Նատոշ։ Դե ինչ, ես գնացի։ Դե լավ Սոֆի ջան, շուտ արա գնա, քանի պապայինք չեն եկել։ Համել հեռախոսը տեն բերել։ Ինչ, մոբայլ ցենտրից եմ պատվիրել։ Շնորհակալ եմ շատ, Լալա ջան։ Դե արագացրու։ Մամ, մենք 20 րոպեից տանն ենք։ Բարև ձեզ։ Խնդրեմ, սա ձեր պատվերը, սա էլ հատուկ նվերը։ Անչափ շնորհակալ եմ։ Կներեք, որ խնդրեմ ինձ օդանավակայան կհասցնեք, ուղղակի իմ տաքսին ուշանումով։ Կներեք, բայց չեմ կարող, աշխատանքի մեջ եմ։ Բայց մի վարկյան, եթե մենք ես հեռախոսը պատվիրած լինենք օդանավակայանից, ուրեմն դուք պետք է առաքեիք օդանավակայան, ճիշտ է։ Դե իհարկե։ Դե համարենք, որ պատվերի հասցեն փոխում ենք ու ուզում ենք, որ առաքեք օդանավակայան։ Ուտես։ Չէ։ Հիմա մտածում ես մենակ այդ մարտին ա եմ, չէ՞ վայելում։ Բայց ասեմ, ուզում եք ես էլ վերեմ, բայց մտածեցի, որ սենց փակ բերանում անհարմար կդի։ Ենես, որ քո փայը սարդանանում դրած ա, այս ամեն ինչը, որ վերջանա, կգնաս հանգիս կնսես իմ նման, ասես կվայելես։ Ձյաց Կարլեն, առագացրու։ Այ բելո նախ, ինքը սարնա, հետո ես սիրում եմ դանդաղ վայելելով սենց ուտեմ։ Նույնի ձեզի Կարլեն, ես դրա հետ չեմ։ Վա։ Ասում եմ, Կարլենչիկները եկել են արդեն։
Այն կարլենչիկների նկացումն ես կարլեն ու մարլենը, ատենց ասա, կնգա ուղեղ, ատենց բաները մի անգամից են ասում, ոչ թե դենց երկար ասում են բան, պտիկ ասասես, դենց կարլեն արագացրով մարլեն են կալիս են։ Դե արդեն դու ես ձգցկում էլի, թրակ։ Եթե քո մարլենի հարաբերությունները ինչ-որ բան կփոխվի, մի հատ տխուր վանգրի, ես կհասկանամ ու գող գիտեմ մարալս։ Անգեր, լավ, սկսկրի բա։ Ալո մի քիչ արագացրու։ Հանգիստ, Կարլեն, այս գործը հանգիստ ասիրում։ Աթենքի նրբերշիկները պտի մանրամասն ծամես, որ զգաս մեջի համ պանիրը, համ էլ զգաս իրա փափկությունը։ Նրբեր! Լսի, կամ դու հիմա մտում ես թունել, կամ էլ ես հիմա մանրամասն կզգամ Բաղդաշարիտ փափկությունը, էլ շուտովը! Չէ, կանի։ Սյո, Լալա ջան, հիմա կարլենչիկին գրում ես նամակ, որ ինքը ստեղ կա, ընդամենը մի քանի սանտիմետր բանը մնաց է, եթե փորենք ու մտենք կորենք, հե, լավ չի, բանը, Սոֆին ուրը? Սոֆին գնաց! Ոս գնաց, ուր գնաց, չացկացա, ուրա Սոֆին ապեր? Միրոպե, ինչ ես ձեզ խառնում է, Սոֆինա գնաց էլ ամի, անես նեղվար մոցոն Նատաշանա գնաց էլ Սոֆինայի համար մերա, դացեն գնացնա, պատմություն ես սարքում։ Իգորա։ Չե կարող։ Եմ եք գնացելը, հա հեմի, ոնց որ Մարլենը կասեր, սնիմ։ Հովեցեք։ Գնացինք, Նատաշա ձերը տուր, արիստեք հարքիսոտը, արի։ Այ արջի կամրուկներ ինչի ես հարքի արի։ Քեզ ինչ ատվում, այդ մեքենան մենք կշահենք? Պապի ջան, նենց համ ենք արդեն շահած ենք։ Այ քո ցավը տալեմ։ Դե լավ, ես միա տեսա գնամ շանս տեսնեմ գամ։ Արա լավ հիշացրեցիր, այդ շանը տերեսը բաբշը չտեսանք։ Սպասի, ես էլ եմ լավ։ Չէ։ Պապի ջան, դու սպասի, հիսա ես գնամ շանս կբերեմ։ Լավ ցավը տանեմ։ Լավ։ Ինչ լավ էլի վերջացրու, ինչ է, կեզ ինչ պատահեց։ Հեչ, ուղակի անկախ ամեն ինչից իմացի, որ ես կեզ շատ եմ սիրում, պապի։ Այն դեմք ես դու այն Մարլենչիկ, լսողը կիվանը թե հրաժեշտ ես տալի պապը։ Այ պապի, դու այդ լսողին նշանակություն մի տուր, ինչ ուզմա թո մտածի։ La Casa de Papa. Հորանց կորցրած տունը։ Ես կեզ առաջի օրվանից ասում էի, չէ, ես առաջի օրվանից կեզ ասում էի, դրանք իմ դուրը չեն գալի, դրանք մի բան մտածել են, ահան։ Սոֆիի փոխարեն ես պոպկորնը վերցրեցինք, թե չէ զբաղվելու բան չեր ելնելու, որ Սոֆիին վերցրեցինք, հիմա գոնե զբաղվում ենք։ Դուրա, կարա, կարողակի դես կինո ես հեք է, պոպկորնով կանգնե նայում ես, այը, իհը, լետ
Լսեք, հազար եմ ձեզ ասել, ստեր մտնելուց իրար անուններով մի դիմեք, ստեր լրին նկարահավում այսի բանկը, կարողա լսող սարքեր լինի։ Այքորա, հանգիստ, այքորա։ Հիմա, Մաշա ջան, ասա փողերը ուրա։ Կամանց, ես որ ստեղ ախրանիկ էի աշխատում, ամեն 5 շաբթի ու 3 շաբթի գալիս էին պարկերով փողերը տանում էին։ Չո, ասեքան Մաշա, այսօր ինչ օր է։ Այսօր, այսօր ինչ օր է։ Շաբաթա։ Քանի որ հիմա շաբաթա, եկեք գնանք 3 շաբթի կամ 5 շաբթի կգանք, եկեք։ Ասպասես տայացնուկը։ Լավ տղեկ, բայց ես ասում եմ, մենք հաստատ բանկում ենք հենա, նայեք ռեշոտիկն էլ երևում է հենա։ Հապա ոնց ունի, ասիքան Օլյա ջան, ճիշտ ես ասում, այս մահճակալներն էլ բանի համար անախատեսված, այդ որ բերում են փողերը ախրանիկները, պարկում են, մի երկու ժամ հանգստանում են, ուժ են հավաքում, հետո շարունակում են, այն բանն էլ կոնքաման էլ, ունի դա ձերը քո ասված, այդ էլ նրա համար է, որ հանգարճ ճանապարհի մի բան կերածել է այդ ախրանիկը, փորը խառնի, պատճանստի մարդը մի երկու բան անի մեջը։ Այո, այո Օլյա, դու երևի չես հասկանում, որ ախպերդ մաքուր գրականով ասած հաճույքավատ է լինում վրետ։ Կայֆավատ եմ լնում, հետա հերդ ուզում ասի ես քանի ժամ ա։ Կամաց, արա, դու չես մտածում, ոնց կարա, բանկում մահճակա լինում եկել այդ անթեն ունիտաս, հը, մենք լրիվ ուրիշ տեղ ենք եկել։ Արա խաչո, արա ես զգում եմ մենք ուրիշ տեղ ենք հայտնվել ու շատ վատ տեղ ենք հայտնվել, խաչո, ոնց։ Հլը մի րոպե, ալիկ, կարող է գծագիրը գծելուց ինչ որ մեկը սխալ բաներ է գծել, ասենք աչի փոխարեն ձախագծը մենք հայտնվել ենք ոչ թե բանկում, այլ եսիմ ուր։ Լսի, Օնիկ, այսինքն Օլյա, ուրեմն բացառվում է, որ ես իմ գծած գծագիրը սխալ գծեմ, հասկացա՞ր, բացառվում է։ Հլը մի րոպե, շուտ ես տպավորություն, որ մենք եկել ենք ոչ թե բանկ թալանիկ, այլ օրենքի նախագիծ մշակենք, ես մտածում եմ ռոզբի ամեն ինչ ճիշտ է, բայց սա սխալ է գնում։ Տղեկ, ամեն դեպքում առաջարկում եմ մյդ հետ գնանք քարտեզը նորից նայենք, կարող է ամեն դեպքում ինչ որ մեկը այդ քարտեզի վրա ինչ որ ջուրմուր է կամ կոֆե մոֆե է լցրել ու այդ գծերը խառնվել է ու հետո նորից ուսեցել է գծի աշտուցախը սխալ տեղերա գծը, ամեն դեպքում մյդ գնանք նայենք հետ գանք, հե՞։ Արա Օլյա, արա հետո պտի լինեք կենթանին, որ տենց բան անի ու մեզ չասի, հե՞։ Բայց ինչ ես ասում կենթանի, կարող է նորմալ տղա է, հարգված, սիրված, ընդունված։ Օլյա, դու ինձ բան չունես ասելու։ Չէ, չունեմ, ոչ իմ առած։ Լավ մտածի, ապեր, քարտեզի վերաբերալ բան չունես ասելու, ապեր։ Դե բա, Ալիկ ջան, ճիշտ ասած ուզում էի ասեի, բայց տեսակ մի խոսքով այդ նախագիծը գծելու ժամանակ կոֆեն միամիտ թափվեց այդ նախագծի վրա, դու գծագրի էլի, ու այդ աչի ձախի փոխարը պետք է ծաղկրեի, աչ նշեցի ու տենց ուրիշ տեղ հայտնվեցի։ Հանգիստ, կենթանիս, դու հասկանում ես ինչ ես արել, արա այդ աչու ձախը որ խառնել ես, մենք ոչ թե հայտնվել ենք բանկում, այլ բանտում։ Պանիկա չենք անում, խաչո, այսինքն Սիրանուշ, այդ ոնց ենք մենք բանտում հայտնվել, որ այդքան դրոն ենք թռցրել բանկի վրայով, որ այդ բանտը չի երևաց, հենց ինչ ես խոսում։ Ալիկ, էսի հատուկ բանտա, էստեղ հատուկ հանցագործները են պահում։ Հանգիստ, չենք առնում իրար, հիմա շատ սիրուն քայլվածքով դուս ենք գալի հետևանց տեղից, դուս ենք գալի, հանգիստ եք։ Միապե, մամա, տանտաղեք եք, կաված ուր ես առաջ գնում, հանգիստել է դիմ մոտը, հանգիս գոշեմ, ես գոշեմ, հանգիս, հանգիս կավուս, պապան մնաց, դու գնացեք, ես մի հատ դուրս կամ մաքուրոց, ինչ են ես որ գալի։ Բաշա ես։ Սա, թո գնա, գնա բաշա։ Ես դրոնաց։ Չէ, բրատկա, որոշ կլեք, սենց մենք որոշ է։ Պատուշկա։ Հա, պատուշկա է, տանի։
Շատ հավտաբրատ վապես ու եք չէ շոգել է։ Բայց եվ որ ես աղջիկ ընկելը դժվար իրավիճակի մեջ, այդ տղան։ Այդ նվել է։ Երմի գնացել է, սնիմ գնացել է։ Հաչիկ սկպակվի դու դավայ ապը սկսել, միրաջում, նա ինչ ենք ալում է։ Ստոպ, վերջ։ Սյոն,